ջիվն յերկնի այդ նպատակի համար ադրբեջանը այդ իմ սպառնալու դիտը որ արգելափակելու է յերկնիչը տապամես այդ գործընթացը անցես որ դա նուրջ եթե պահանջում է կգնում են եվրոպական կառույցներից արդեն հատուկ վերաբերվում ադրբեջանը քանի որ յերկնի ուրիշ նշումներով կոնստիտուցիոն ունի ստացվում քննքի կոնսենսուսից հրաժարվել է երկրի ինչ պատմությունը բազմաթիվ դա լուրջ կայլ է եւ նաեւ ինքնին այդ քայլը ընդհանրում է մեր պետությունների համաձայնությունը այնպես որ եթե մենք խոսում ենք իրավական աշխարհում ստե պրոբլեմա ոչ կան նույն բարձրացնել ազգային պետության վրա որ իրեն դուրս է գնալ ընդհանրապես միջազգային իրավունքի ընդհանուր դառնալու Պարոն Քոչյան, ապրիլյան դեպքերը կհետաքրքրեն դիրարկուն։ Դեպքերի մեխանիզմը սովորաբար կիրառվում է կոնկրետ դեպքի առիթով եւ շատ արագ։ Հետաքննության մեխանիզմի նպատակը նա է, որ արագ պարզել, եթե եղել է միջադեպ, ով է նախաձեռնողը եւ մանրամասները։ Այնպես որ ապրիլյան դեպքերի հետաքննությունը ներդրումներ կորցնել որ արդյունք է, արվում է բոլոր ուղղությունները օգտվել Լեռնային Ղարաբաղում թե Հայաստանում որինակի համար մարդի իրանիքների կոպիտ որնարումները Սորդուժան խոսեց է դեպքերի, չէ, դե դա ինչ էր, ինչի համար, այսիքն ասեց, բայց չի լինելու Ինչ Այդ հետաքնությունը հատուկ ապրիլյան դեպքերի մասին ինչու հիմա խոսեց չի մասին ասում ես չեմ հիշում դեպքերի որ ինքը ասել է պետք է հետ ընդհանուր հետաքննել ապրիլյան Պարոն Քոչյան ծանոթ չեմ Պարոն Քոչյան, ավելի վերջի իրադարձությունը, դեկտեմբերի վերջի իրադարձություններից հետո, երբ որ հայկական կողմը հայտարարեց, որ անհրկել է ապացուցներ կա թե ով եղել նախահարձակողը, մենք ակնկալում ենք ԵԱՀԿ-ից ավելի հասցեական, այսպես ասած, դիրքորոշում, բայց հասցեականությունը դրսևորվեց մեր դեպքում մարդ իրավունքների ոտնահարման ցուցումը։ Սա արդյոք խնդիր չէ, ինչ պետք է անի հայկական կողմը նման իրավիճակի զգացումը։ Ես ավելի ասացի, որ մենք միշտ բարձրաձայն ենք, որ ոչ հասցեագրված հայտարարությունները Ադրբեջանը մնկալում են որպես թողտվություն շարունակելու նմանատիպ սատրիչ գործողություններ։ Եվ տվյալ հայտարարության մեջ ինքնին այն հանգամանքը, որ մատնացույց է արվում Հայաստանը, դա առնվազն ընդառաջ է, որովհետև ինչ այդ անգամ դեպքեր են եղել, որ բացահայտել են իրականացրել է գործողություն Ադրբեջանը, նպատակային հասելելու չի ասել, որ դա հարց է։ Դա հարց է, որովհետև եթե կարծում եմ, որ այսպես ինչ ասեմ, մեղ մոտեցումով կարելի է Ալիևին վերել ավելի կարուցողական դաշտարձում սխալմանին։ Եվ ժամանակարդին չէ տվել, որ դա այն դեպքը չի, որ այդպես սիրաշահելու, մեղ կայլելու, հավասարության նշան դնելով կարելի է ընդհանուր առմամբ հակամարտության կարգավորման գործընթացում ունենալ առաջին դա ճիշտ Պարոն Քոչյան, այդ համատեքստում հայկական փոխհատուկական հանրության կողմից հնչում են նաև այսպեսի վերլուծություններ, որ նախահարձակ գործողությունների ագրեսիայի զսպման համար հայկական կողմը պետք է ավելի կոնկրետ, ավելի ուժային կանխարգելման քայլերի դիմի։ Կան հետազոտություններ, ուսումնասիրություններ, դոկտորականներ եւ այլն։ Այդ առումով, բայց նաև նախատեսվում է որոշակի լուրջ ակտիվ, պրոակտիվ արտաքին քաղաքականություն, ռազմական քաղաքականություն։ Մեր կողմից նման հնարավորությունները հետագայի համար կամ մոտակա առաջիկայի համար անցնելուն մենք անցնենք նախաձեռնողականությունը վերջին հայկական կողմի վրա լարվածությունը բարձրացնելու որը գիտեմ թե ինչի հետ անում պատրաստ ենք հաջորդ դեպք նման իրավիճակի նախ սպառնի արդեն ակսիոմատիկ բազային ես կասեմ ինչ բացես ակսիոմատիկ մենք մեր հույսը առաջին հերթին պետք է դնենք մեր ուժերի վրա սրանից է բխում անցած բոլոր քայլերը բնական սադրիչ գործողությունները պետք է պատասխան ստանան այլ հարց, որ ի տարբերություն Ադրբեջանի հայկական երկու պետությունները, թե Հայաստանի Հանրապետությունը, թե Լեռնային Ղարաբաղ Հանրապետությունը, իրոք չեն ձգտում լայնամասշտաբ ռազմական գործողությունների վերսկսման։ Դա չի նշանակում, որ մենք վախենում ենք։ Դա նշանակում է, որ կդիմում ենք, որ ճիշտ է հարցերը կարգավորել խաղաղ ճանապարհով։ Եվ դա նաև պարտավորությունն է բոլոր կողմերի։ Այդ թվում նաև Երակո միջազգային փաստաթուղթ Երակո զինադատարի եւ ռազմական գործողությունների դատարացման մասին 94-ը հանդիսանում է երեք կողմերի պարտավորությամբ ու դրան հավատարում են կենդանի ու դրան ցկտում ի տարբերություն Ադրբեջանի որը փորձում է կամել
ձևացնում է, որ փորձելու է խնդիրը լուծել ռազմական ճանապարհով։ Այն ամեն նախաձեռնողականությունը վերցնել քիչ չի նմանդրկում, որ մենք նախաձեռնողականությունը կայանում է նրանում, որ թույլ չտա Ադրբեջանը դե սկսել ռազմական գործողություն։ Պարոնչարան Լավրովի հայտարարության մի պատասխան Մամեդիարովը նշեց, որ եթե Ռուսաստանը ավելի ակտիվ ներգրավվի Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործընթաց, ապա հայտնի է ըստ Երևանի խնդիրը ռուսական կամ ինչ որ մի կողմի ներգրավման փելիցում, թե հակամարտող կողմերի խնդիրը Ադրբեջանի հայտարարությունը դիտի փոխի խոսքում ու ենք այլ մասը։ Նրանք ասում են ակտիվ ներգրավում նայ ռուսական իրանք այլ ձևի չէ, եթե որևէ իրենց գնահատական չի գործում իրենց ազգին, ապա իրանք խոսում են գնահատականը, սա իրենց միջակայքը։ Այսինքն այստեղ ոչ մի ինչ-որ մտավախություններ կամ ակտիվ ներգրավվածություն ոչ կարող ակտիվ ներգրավված չլինի երեք համանախագահ պետություններից մեկը, բնական է, որ միշտ էլ ակտիվ կա այդ բանը։